Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Ալիևը մոռացել է անկեղծանալ մինչև վերջ եւ ասել, որ ոչ թե վախեցավ, այլ պայմանավորվածություն կար։ Այդ պայմանավորվածությունը Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը ձեռք էին բերել 2018 թվականի սեպտեմբերի 28-ին։ Ամսաթվերը չեմ շփոթում, տարեթվերը չեմ շփոթում։ 2018 թվականի սեպտեմբերի 28-ին Դուշանբեում։ Եվ շատ հստակ պայմանավորվածություն էր ձեռք բերվել։ Դա հայտնի են վերելակից հետո, վերելակի ժամանակ չէ։ Վերելակից հետո, իդեպ Փաշինյանը եւ Ալիևը սովորություն ունեն պաշտոնական հանդիպումներից հետո առանձնանալ եւ, չգիտեմ, ինչ սիրախաղով զբաղվել։ Դա այդպես եղավ 18 թվականի սեպտեմբերի 28-ին, այդպես լինում է հիմա, եթե նկատում եք, օրինակի համար, նույնիսկ ռուսները նկատել են, ասում են Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը, օրինակ 22 թվականի հոկտեմբերի 31-ին կարող էին գնալ, կարող էին չմնալ Սոչիի հանդիպումից հետո, բայց երկուսով որոշեցին մնալ, երեկոյան միասին ընտրել։ Այդպես եղել է նաև Պրահայում, երբ որ պաշտոնական բանակցություններից հետո երկուսով նորից մնացել են երեկոյան միասին, չգիտեմ, ինչ սիրախաղ են արել։ Հիմա նույնը 18 թվականի սեպտեմբերի 28-ին Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև հանդիպման, փակ հանդիպման ժամանակ, որտեղ եղել է նաև Անջեյ Կասպրշիկը, հստակ պայմանավորվածություն է ձեռք բերվել, եւ այդ մասին այլևս ոչ ոքի համար գաղտնիք չէ, եւ ես վստահ եմ, երբ որ Հայաստանում իշխանություն կփոխվի եւ կգան ազգային ուժեր, եւ Նիկոլ Փաշինյանը օրինակի համար կձերբակալվի, կկալանավորվի, եւ ոչ միայն ինքը, այլեւ իր կողքի եւս մի 10 հոգի, դատաքննությունը, նախաքննությունը շատ հստակ ապացուցի, թե օրինակ 18 թվականի սեպտեմբերի 28-ին Ալիև Փաշինյան խոսակցության ժամանակ ինչ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Ինչպես է, ինչպես են պայմանավորվել, որ պիտի 2 տարի հետո, 2 տարի ժամանակ ուզելուց հետո Նիկոլ Փաշինյանը բանակը պիտի հասցնի այն վիճակի, որ բանակը այլևս չկարողանա կռվել եւ հոգեբանորեն հայ հասարակության այնպես պատրաստել, որ այսպես գլուխը կախ ենթարկվի բոլոր տեսակի հարվածներին։ Եվ Ալիևը իհարկե բացում է փակագծերը։ Ալիևը, որովհետև Ալիևի ձեռքին կան բազմաթիվ զենքեր, տեղեկատվական զենքեր, հոգեբանական զենքեր, այն, որ այսօր Իլհամ Ալիևը, Ռեջեփ Էրդողանը, նույնիսկ այն մի խեղկատակ կա, Լուկաշենկո, Ալեքսանդր Լուկաշենկո, նույնիսկ նա է ամեն կերպ ծաղրում Հայաստանի Հանրապետությանը, ծաղրում Նիկոլ Փաշինյանին, հարց պետք է տան, նաև նիկոլականները պիտի հարց տան, հետ ինչու Նիկոլ Փաշինյանը որևէ կերպ չի արձագանքում։ Գիտեք, Հայաստանում դառնում է կատու ճղող, չէ՞, որ հանկարծ մեկը ասի Նիկոլ Փաշինյանի աչքի վերևը ունկ կա, ամբողջ իր քաղաքական թիմը, իր ամբողջ քարոշչամիջոցները, իր այդ ամբողջ ամբոխը հարցակվում են մարդկանց վրա, թե դուք ինչպես եք համարձակվում Նիկոլ Փաշինյանին ասել, որ մարդ է։ Բայց իսկ ինչու չի արձագանքում Իլհամ Ալիևի այդքան հայհոյանքները, բառացիորեն հայհոյում է, ինչու չի արձագանքում Լուկաշենկոյի, նորեր առաջ Լուկաշենկոն արեց արտահայտություններ, որոնք ուղղակի ցանկացած նորմալ մարդու արժանապատվությանը եւ ազգային արժանապատվությանը եւ մարդկային արժանապատվությանը ուղղակի նսեմացնում են, ինչու չի արձագանքում։ Կամ նույն կերպ ՀԱՊԿ-ի նիստի ժամանակ Լուկաշենկոն այդքան թուքումուր արեց Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի Հանրապետությանը, ինչու չի արձագանքում։ Պատասխան, որովհետև այս մարդկանց, իսկ մենք լավ գիտենք, որ Լուկաշենկոն եւ Ալիևը ոչ միայն ընկերական, այլև ընտանեկան սերտ, շատ սերտ հարաբերությունների մեջ են իրար հետ։ Եվ այս առումով Լուկաշենկոն էլ, Էրդողանն էլ շատ լավ գիտեն, շատ լավ տիրապետում են, թե Ալիև, Փաշինյան ինչ պայմանավորվածություն է եղել։ Հասկանում եք, երբ որ Ալիևը բացում է փակագծերը, դա Նիկոլ Փաշինյանի քաղաքական կյանքի ավարտ է նշանակում, էլ չեմ ասում ազատության ավարտ է նշանակում։ Անգամ են մոլի նիկոլականները, որոնք այսօր այսպես ինքնամոռաց պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին,
Անկամ Նիկոլ Փաշինյանի կողքը կանգնած Արարատ Միրզոյան, Ալեն Սիմոնյան եւ այլն, ընդհանուր մինչեւ Խաչատուր Սուքիասյան, թեպետ լավ Խաչատուր Սուքիասյանը վստահ եմ, որ գիտի ամեն ինչի մասին, լավ մանրամասն, վստահ եմ։ Բայց ասենք Ալեն Սիմոնյան, կարծում եմ, որ սրանք ուղղակի գործիքներ են, որոնք օգտագործվում են։ Նույնիսկ սրանք կարող են Նիկոլ Փաշինյանի դեմ դուրս գալ, երբ որ փաստերով վստահ լինեն, որ ինչպիսի հանցագործություն է տեղի ունեցել երկրի, պետականության եւ ժողովրդի դեմ։ Սա չի նշանակում, որ ես ասենք այն գործիքներին, որոնք հիմա Նիկոլ Փաշինյանի համար աշխատում են, մի քանի նախարարներ, մի քանի վարչությունների պետեր եւ այլն, սրանք ինչ որ արդարացվում է սրանց դավաճանությունը, բայց համենայն դեպս դավաճանության մասշտաբները եղել է 5-6 հոգու ու մինչև 10 հոգու մակարդակով։ Եվ բնականը չէ, որ Իլհամ Ալիևը յուրաքանչյուր հայտարարություն անելիս ինքը շատ լավ գիտի ինչ է ասում եւ ինչքան է ասում։ Եվ այն, որ ինքը